Շվեդական հանրահայտ Volvo ընկերության անվտանգության կենտրոնը կամ Crash Test Laboratory-ն բոլորեց իր բեղմնավոր գործունեության տասնամյակը։ Գյոթեբորգի մոտ Տորսլանդա ավանում տեղակայված այս լաբորատորիայում մոտավորապես 3000 վթարներ են իրականացվել անցած 10 տարիների ընթացքում։ Այստեղ են Volvo-ի հետ ազատողներն ու անվտանգության մասնագետները ձեռք բերում գիտելիքներ, որոնք անհրաժեշտ են ճանապարհներն ավելի ապահով եւ ապագայի մեքենաներն էլ ավելի անվտանգ դարձնելու համար։ Տարեկան 1.2 միլիոն մարդ զոհվում է ճանապարհային վթարների հետևանքով։ Այդ տեսանկյունից զուտ ճանապարհային անվտանգությունը միակ խնդիրը չէ։ Հարցն այստեղ շատ ավելի բարդ է։ Դա վարակիչ հիվանդության է նման։ Այդ պատճառով էլ այս պարագայում առանձնակի կարևորություն է ստանում գիտելիքը, եւ այս կենտրոնը հենց դրա համար է ստեղծված։ Այն էս պետք է այնպիսի գիտելիքներ տա, որոնք կօգնեն հետագայում կանխել վթարը։ 2000 թվականին Շվեդիայի թագավոր Կարլ 16 Գուստավի օրհնությամբ բացված մեքենաների անվտանգության այս կենտրոնը բազմաթիվ առումներով եզակի է։ Սա մեքենաների բախվելու հատվածն է։ Մի մեքենա գալիս է այդ ուղությունից։ Մեկ այլ ավտոմեքենա էլ շարժվում է այս թունելից։ Ի դեպ, այս թունելը կարող է տեղաշարժվել ուր որ մենք ցանկանանք։ Իրական կյանքում ամեն տեսակի վթար էլ հնարավոր է, ուստի ամեն անկյունից էլ բախման կարելի է սպասել։ Այս լաբորատորիայում մենք հնարավորություն ունենք բոլոր անկյուններից բախում վերարտադրել։ Մենք հիմա կանգնած ենք ապակե հատակին։ Թե ներքևում եւ թե վերևում տեսախցիկներ ունենք։ Տեսախցիկներ են աշխատում նաեւ մեքենաների բոլոր կողմերից, ինչպես նաեւ մեքենաների ներսում։ Ամեն ինչ պետք է փաստագրվի, հակառակ դեպքում պատկերը լիակատար չի լինի։ Այս թունելը հնարավորություն է տալիս իրականացնել մեքենաների բախումներ, վթարներ ու հարվածներ շինությունից դուրս։ Այդ պատճառով թունելն այստեղ շարժական է։ Չնայած այն 650 տոննա է կշռում, մենք կարող ենք 0-ից մինչև 90 աստիճանի ցանկացած անկյուն ստանալ։ Ճանապարհն այստեղ կարելի է պտտել, որպեսզի մենք կարողանանք հարվածներ ստանալ թե շենքի ներսում և թե դրսում։ Իմ հետևում դուք տեսնում եք դարպասը և դրսում մենք կարող ենք վթարի տարբեր սցենարներ վերարտադրել։ Բոլոր վթարները Volvo-ի լաբորատորիայում նկարահանվում են հատուկ թվային գեր արագ տեսախցիկներով, որոնք ի վիճակի են վարկյանում 200 000 կադր նկարահանել։ Այս գերարակ տեսախցիկներն անհրաժեշտ են ամբողջ վթարը սկզբից մինչև վերջ տարբեր անկյուններից նկարելու համար, որովհետև վթարն ընդամենը 1/10-րդական վայրկյան է տևում։ Դա ակնթարթից էլ պակաս է։ Այնպես որ մենք այդ ամբողջը պետք է ժապավենին հանձնենք, որպեսզի հետագայում կարողանանք անհրաժեշտ վերլուծություն կատարել։ Այս Crash լաբորատորիայի ամենամեծ առավելությունն այն է, որ հնարավոր է վերարտադրել լրիվ իրական վթարներ սկզբունքորեն ցանկացած անկյունից ցանկացած արագությամբ, ինչն ապահովում է անգնահատելի տեղեկություններ եւ գիտելիքներ։ Նախ եւ առաջ դա մեզ եզակի ճկունություն է տալիս, որովհետեւ մենք կարողանում ենք իրականացնել ոչ միայն մեքենա-մեքենային բախումներ, այլև մեքենա-խոչընդոտային եւ այլ տիպի իհարկե։ Այս ճանապարհն ունի 3 տոննայանոց մեքենային 90 կմ/ժ արագությամբ հրելու հզորություն։ Մենք կարող ենք մեքենա-մեքենա վթարներ իրականացնել տարբեր անկյուններից, տարբեր արագությունների պայմաններում։ Մենք կարող ենք նաև երթևեկության այնպիսի պայմաններ ստեղծել, որոնք հնարավոր են իրական կյանքում։ Կան բազմաթիվ օրինակներ, որոնք վկայում են այն մասին, որ այս տեստերի արդյունքում ավելի անվտանգ մեքենաներ են նախագծվում։ Օրինակներից մեկն էլ այն է, որ փոքր անկյան տակ տեղի ունեցող բախումների ժամանակ այնպիսի խնդիրներ են ծագում, ինչպիսիք են անվտանգության բարձիկների բացումը, դրանց արդյունավետ աշխատանքի տարածքը։ Նման բաները չես տեսնի, եթե այդպիսի crash test-եր չիրականացնես։ Այս կարգի հետազոտությունների ժամանակ անգնահատելի է մանեկենների օգտագործումը, առանց որոնց crash test-երն ուղղակի թերի կլինեն։ Ապագայում մենք ավելի կատարելագործված մանեկեններ կունենանք, որոնք ավելի բազմաֆունկցիոնալ կլինեն և պիտանի բազմակի օգտագործման համար։
Դրանք ավելի ընդլայնված տեղեկություններ կհաղորդեն վնասվածքների մասին։ Շվեդիայից դուրս Volvo ընկերության Crash Test լաբորատորիան շատ մեծ հրճակ ունի և համարվում է աշխարհում լավագույններից մեկը։ Ճանապարհային երթևեկության անվտանգության մասնագետ պրոֆեսոր Ադրիան Հոբստայն կարծիքի է, որ Volvo-ն այստեղ անգնահատելի փորձ է ձեռք բերում։ Եթե ուզում ենք գաղափար կազմել անվտանգության մասին, առաջին հերթին պետք է հետաքննենք ճանապարհային վթարները։ Իսկ նրանք այդ գործում սեփական թիմն ունեն։ Նրանք տիրապետում են անհրաժեշտ տեղեկությունների։ Նրանց ունեցած տեխնիկական հագեցվածության շնորհիվ Volvo-ում կարողանում են վերարտադրել արկախնդիրները, հասկանալ դրանց պատճառները, դրանց համար լուծումներ առաջարկելու հետո փորձարկել։ Անհրաժեշտ է համապատասխան սարքավորումներ ունենալ մեքենաները եւ դրանց առանձին մասերը փորձարկելու համար։ Volvo-ն այդ ամենով ապահովված է։ Սա մեր հիմնական թեստ տրեքն է։ Մենք կարող ենք մեքենան հարվածել արգելքին, կամ կարող ենք հարվածել այն մեքենային, որը գալիս է մեկ այլ թեստ տրեքով, կամ էլ կարող ենք հետ շրջել այս թեստ տրեքը, դուրս հանել ավտոմեքենան և փորձարկումն իրականացնել դրսում։ Այս crash test-ի արգելքը կշռում է 50 տոննա եւ կարող է շարժվել ցանկացած ուղղությամբ։ Մեր փորձարկող մեքենաները դրան են հարվածում։ Դա չափազանց ճկուն համակարգ է։ Ամեն մի ծայրին մենք կարող ենք ամրացնել բախման արգելքի ամենատարբեր տեսակներ։ Այստեղ օրինակ պատ է եւ դեֆորմացվում է մեքենայի առաջնամասը, մյուս դեպքում արգելքի տեսքով սյունն է։ Կամ էլ կարող ենք արգելքն ընդհանրապես հանել ճանապարից, եթե մեքենան բախվելու է ուրիշ մեքենայի։ Այն, որ այստեղ հնարավոր է վերարտադրել իրական կյանքում պատահող ցանկացած վթարային իրավիճակ, մարդուն լրացուցիչ գիտելիքներ է տալիս, խթանելով նոր այնպիսի տեխնոլոգիաների զարգացմանը, որոնք կանխարգելում են վթարները։ Volvo-ի համար ավտոմեքենայի անվտանգությունը միշտ էլ առաջնային դիրքերում է եղել, եւ այստեղ մտադիր չեն փոխել իրենց ընտրած ռազմավարությունը։ Այս գործընթացը շարունակական մնույթ է կրում եւ չնայած այսօրվա մեքենաներն էապես ավելի անվտանգ են, քան դեռ մի քանի տարի առաջ թողարկվածները, միշտ էլ կգտնվեն բարելավելու եւ կատարելագործելու բաներ, որպեսզի ավտոմեքենան ավելի ապահով, իսկ ճանապարհային երթևեկությունն ավելի անվտանգ դառնա։ Մենք աշխատում ենք եւս մեկ ուղությամբ։ Ուզում ենք տեսնել, թե ինչպես կարելի է մեղմել բախման հետևանքը։ Դրա համար գուցե պետք է արգելակել կամ կանխարգելակել մեքենան։ Մենք տարբեր սցենարներ ենք մշակում։ Ուզում ենք համադրել թե ակտիվ անվտանգությունը, թե պասիվը։ Անվտանգության այս ասպեկտների համակցումը մեր ապագան է։ Եթե նայում ենք անցած 10 տարիներին, տեսնում ենք, որ օրեցօր մենք համեստորեն առաջ ենք գնացել ու նոր գիտելիքներ ենք կուտակել, եւ դա թույլ է տվել ավելի բարձրացնել մեր մեքենաների անվտանգության համակարգերի աշխատանքի արդյունավետությունը։ Եվ մենք շարունակելու ենք, այդ աշխատանքները շարունակվելու են նաեւ առաջիկա 10 տարիներին, եւ ես կարծում եմ, որ մենք շուկա կհանենք այնպիսի առաջատար տեխնոլոգիաներ, որոնք կօգնեն մեղմել վթարի հետևանքները, եւ որ էլ ավելի կարեւոր է կօգնեն կանխել վթարները։ Հույս ունենք, որ մի քանի տասնամյակների ընթացքում մեր կենտրոնը չի կորցնի նշանակությունը։ Եթե շվեդական ընկերությունը նույնքան ջերմեռանդությամբ շարունակի իր փորձարկումներն ու հետազոտություններն այս լաբորատորիայում և զուգահեռաբար էլ ավելի կատարելագործի նրա տեխնիկական հնարավորությունները, ապա կասկած չկա, որ ընկերությունը մշտապես կլինի ավտոմոբիլային անվտանգության հետազոտման և ներդրման ավանգարդում, իսկ Volvo և անվտանգություն բառերը կշարունակեն հոմանիշներ լինել, ինչպես դա եղել է մինչև այժմ։